Parevtes, Aremetian Haistani Bedagan Herusta de Sutian Yeteri Lureru Hertagan Toarbumne, Aisor Yetero. Aremetian Haistani Nahakagara Baruchan Antamner Nubat Kamavornere, Iden Tarkanki Durkamaduceren, Misa Kumanushianin, Anor Mahabadiji, Yotanasun Hingerotarelitin. Aisor Zoravaran Franigizan Orne. Մինչև 2020 թվականի ավարտը Ստեփանագերդի մեջ պետք է պատրաստել 500 նորակառույց բնակարան։ Հայ բժիշկները Հալեբի մեջ կյանք կփրկեն։ Պաշտպանության նախարարության խոսնակը լուսանկարներ հրապարակել է։ Սուրյո մեջ ականի բայթ ունեն 24 հոգի մահացել է։ Սուրյո տարածքին Ռուսաստանի, Թուրքիո և Իրանի համատեղ ռազմական գործողություններ չեն նախատեսվիր։ Կոստանդու բոլսո մեջ հայկական եկեղեցիներն մեկ ու բադերուն ևս ռասիստական քրություններ հայտնվել են։ Փետրվարի 24-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը Ղարավարության անդամներն ու պատգամավորները, որոնց շարքին նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի անդամ Բասամ Թահանը, հետևելով հայ նախկին մարտիկներու և բարդիզաններու ընկերակցության գոչին, փետրվարի 24-ին ներգաղթնվել են Միսակ Մանուշյանի և անոր զինագիցներու Մահապատիժի 75-րդ տարելիցի շատագին նվիրված արարողության։ Միսակ Մանուշյանը ծնվել է 1906 թվականի սեպտեմբերի 1-ին Արևմտյան Հայաստանի Ադյաման գյուղը։ Վերաբերելով հայերութեմ գդարված ցեղասպանությունը, դարձել է նացիզմի թեմ ֆրանսական թիմադրության շարժման մարտիկ, իր զինագից ընկերներուն հետ մեծ ներդրում ունենալով Ֆրանսիայի ազատագրման գործին։ Ձագե բսակներ տնել է յետք մասնագիտները մոդեցան նաև Արսեն Չակարյանի շիրիմին, որ գտնվի այս կաչ մարդիկներու հիշադակին նվիրված հուշարձանին թիմած, որոնք ինգան գերմանացի բռնակրավիչներու փամփուշներ են։ Որոշ հյուրերու հետ միտքերում փոխանակման ժամանակ Բասամ Թահանը, ով Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու գողմ է, պաշտոնապես ընդերվել է բացկամավոր գարանցնանար ուտոբիսներեն։ Ժխտողական հարցագումները, գեղձիկները, արհամարհանքը, վիրավորանքը, հակաժողովրդավարական և նույնիսկ խդրական հարցագումները Արևմտյան Հայաստանի քաղաքական գործիչներու թեմ սովորական դարձած են, նույնիսկ պաշտոնական արարողություններու ժամանակ։ Սա իրականություն մնե, որ պետք է քննարկվի Արևմտյան Հայաստանի խորհրդարանի քալիք նիստերուն, երևույթին թեմ պայքարելու բացած միջոցներ գտնելու համար։ Արևմտյան Հայաստանի բոլոր խորհրդականները և պատերազմի վետերանները բարձր քննադեցին բարոն Բասամ Թահանի քայլը այս կիրակի օր Միսակ Մանուշյանի հարկանկի դուրքմատուցելուն համար։ Այսօր հայ մեծ զորավարան Սրանիկ Թորոս Օզանյանի ծննդյան օրն է։ Անձները 1865 թվականի փետրվար 25-ին Արևմտյան Հայաստանի Շաբին Քարահիսար քաղաքին մեջ։ Ան անվարանալի ներդրում ու մասնակցություն ունեցել է ազգային ազատագրական պայքարին, ղեկավարել է հայթուգային խումբերը և ահուսարսափ տարաձեր է թշնամի սրդին։ Անոր մուտքը ազգային ազատագրական շարժում եղել է Սերոբ Վարդանյանի «Աղբյուր Սերոբի» հայթուգային ջոկատներով։ Անդրանիկ զորավարը ղեկավարել է 1901 թվականի Արաքելոց վանքի գրյունները, գազմագերբեր է «Աղբյուր Սերոբին» սպաննած բշարե Խալիլի սպանությունը։ Անդրանիկ Օզանյանի մասնակցությունը ազգային ազատագրական պայքարին չի սահմանափակվիր Հայաստանով։ Ան իր անուրանալի թերն ունեցել է Պալկանյան պատերազմին։ Օզանյան 1912 թվականին հայ կամավորներեն գազմագերբեր է Վաշտմը, մասնակցելով Պալկանյան պատերազմին զորավարն արժանացել է 6 բարքևի՝ Բադվո լեգիոնի ասպետ, Սուրբ Վլադիմիրի 4-րդ աստիճան, Սուրբ Գրիգոր Լուսավորիչի առաջին աստիճան, Սուրբ Ստանիսլավի 3-րդ աստիճան, Քևոր Քիևյանի 2-րդ աստիճանի խաչ և պատերազմական 2-րդ աստիճանի խաչ։ 1918 թվականի մայիսի 25-28-ին Լոր Ուաճ ակադակամարտին Անդրանիկը վիժեցուցել է Դիլիջանի ուղությամբ թրկական զորքերու գլխավոր հարձակումը, որուն հետևանքով թրկական հրամանատարությունը ստիպվել է լքելու Լեռնային Լորի մարզի մեծ մասը։ Մեծ է Անդրանիկի թերը Զանգեզուրի պաշտպանության գործին։ Անդրանիկի զորքերը գմնային թուրքերու գողմ է Կովկասի քրավման հիմնական խոչընդոտը, սակայն քաղաքական վերաթասավորումներու հետևանքով անհերացավ Հայաստանեն։ Գյանքի վերջին տարիները Անդրանիկ Օզանյանը անցուցել է Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ և մահացել է 1927 թվականի օգոստոսի 31-ին։ Թաղվել է Ֆրեզնոյի Արարատ գերեզմանադան մեջ։ 1928-ի հունվարին անոր Աջինը փոխադրվել է Փարիզ և վերաթաղվել է Բերլաշես գերեզմանոցին մեջ, իսկ 2000 թվականին վերաթաղվել է Երևանի Երապլուր Բանթեոնին մեջ։ Ստեփանագերդի մեջ կնախատեսվի կառուցել բնակելի երկու նոր թաղամաս բազմապնակարան շենքերով։ Մամուլի ասուլիսի ժամանակ այսօր մասին ասել է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարար Գարեն Շահրամյանը։ Նախարարը նշել է, որ ընդհանուր առմամբ 5, 7 և 9 հարկանի շենքերը կունենան 200 և 300 բնակարաններ։
Նախարարը դեղեկացուցերը նաև որ բնակարանաշինության ծրագիրով գնահատեսվի նոր բնակելի բազմաբնակարան թաղամասեր կառուցել նաև Ասկերանի մեջ, Մարդունի քաղաքի և Շրջանի Գարմիր Շուգայի գյուղին մեջ։ Հայ բժիշկները Հալեբի մեջ կյանք կփրկեն։ Facebook-յան իր էջին քրեր է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Խոսնակ Արձրուն Հովաննիսյանը, լուսանկարներ հրապարակելով Սուրյո մեջ հայկական մարդասիրական առաքելության աշխատանքային առօրյայեն։ Ավելի վաղ Պաշտպանության նախարարության Խոսնակ Արձրուն Հովաննիսյանը նշել է, որ մարդասիրական, ագանազերծման և փորձագիտական կետրոն ԲՈԱԿ-ի տնօրեն Ռուբեն Արաքելյանը Սուրյա գադարած այցին ընթացքին հանդիպումներ ունեցել է նախկին պետական պաշտոնյա հասարակական քաղաքական գործիչ դոկտոր Յահյա Ավեյդայի և Սուրյո մեջ ՄԱԿ-ի ագանային գործողություններու կետրոնի տնօրեն Ահմադ Ջավեդի հետ։ Սուրյո մեջ առնվազն 24 խաղաղ բնակիչ զոհվեր է մեքենայի ագանի վրա բայթելուն հետևանքով։ Ագանը թրվեր էր իսլամական բեդությունը հապեկչական գազմագերբության քրոհայիներու կողմէ գփոխանցէ Թերթ.am-ը։ Միջաթեպը տեղի ունեցել է համանահանքի տարածքին, այդ եղեկություն Թերթի հաղորդվիր։ Սուրյո տարածքին Ռուսաստանի, Թուրքիա և Իրանի համատեղ ռազմական գործողություններ չեն նախատեսվիր, այսօր մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը։ Մենք Սուրյո տարածքին Ռուսաստանի, Թուրքիա և Իրանի համատեղ ռազմական գործողություններ չենք նախատեսել, ըսել է Լավրովը, պատասխանելով Վիետնամյան և Չինական լրատվամիջոցներու հարցերուն։ Ռուսաստանը, Թուրքիան և Իրանը Սուրյո մեջ զինաթաթարի երաշխավորն են։ Նախարարը բարձրապանեց, որ Ռուսաստանի Թաշնությունը և Իրանի Սուրյո տարածքին գործեն Արաբական Հանրապետության օրինական իշխանության հրավերով։ Ավելի վաղ Թուրքիո նախագահը բացառած Սուրյո Իդլիբի մեջ արմադական խմբավորումներու թեմ Թուրքիո, Ռուսաստանի և Իրանի համատեղ գործողությունները, սակայն ինչպես կտեսնենք, Մոսկվան չի հաստատել Էրդողանի հնչեցուցած ձեռագիրները։ Բոլսոհայոց բադրիարկությունը Facebook-յան իր պաշտոնական էջին ահազանգեր է Կոստանդու Բոլսո Բալատ թաղամասին գտնվող հայկական Սուրբ Հրեշտակապետաց եկեղեցի Բադերուն ու Թուրին վրա գարված քրություններու մասին, որոնք կբարունագեն ադելության խոսք և ռասիստական բնույթ ունին։ Հայոց բադրիարկության տարածած հաղորդակրության մեջ նշված է, որ հիշյալ քրությունները անգլերեն և արաբերեն են։ Թաղային խորհրդի անդամները փետրվարի 23-ին ուշ երեկոյան նկատելով այդ քրությունները անմիջապես տեղյակ բահեր են բադրիարկական ընդհանուր փոխանորդ Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանին, գփոխանցե Էրմենի Հաբերը։ Տեսակրությունը և նկարները ուղարկվել են ոստիկանության տարածքային բաժին։ Հիշեցնենք, որ վերջերս նմանատիպ մեկ այլ թեպք բադահեր էր Կոստանդու Բոլսո Պակրկոյ շրջանի ծնունդ Սուրբ Աստվածածնի եկեղեցին հետ։ Եկեղեցի բադերը ամբողջովին բադվեր էին գրաֆիտներով և քրություններով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քաչանթրանի Ռադիկ Արավետյանի կատարողությամբ։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։